սկրոլ անել արագ էմոցիաների համար, թե զարգացնել մեր սեփական ուղեղը։ Այսօր շատ լավ YouTube-յան ալիքներ կան, որտեղ անգամ ամենափոքր տարիքի երեխան կարող է գտնել ու նայել նյութ, որը իրեն միգուցե շատ ավելի մատչելի ու լավ կբացատրի դպրոցական առարկան կամ կպատմի հեքիաթ, եւ արդեն մեծահասակների պարագայում դու անդադ կարող ես գտնել համապատասխան կայքերը, որտեղ կզբաղվես քո ինքնազարգացմամբ։ Այսօր այդ հնարավորությունները կա, մեզ մնում է պարզապես տիրապետել լեզուների, տիրապետել մեդիա տեղեկատվությանը, կարողանալ ճիշտ դրանցից օգտվել։ Այսօր անգամ դու հեռակա կարող ես տանը նստած սովորել աշխարհի լավագույն համալսարաններում եւ ստանալ քո դիպլոմը։ Դու կարող ես մասնակցել տարբեր սեմինարների, վերապատրաստումների եւ մեկ քայլ առաջ գնաս քո մասնագիտության մեջ։ Շատ լավ հնարավորություններ է նաեւ տալիս ուսուցիչներին։ Եթե ուսուցիչը պատրաստ է շարժվել ինչ-որ ուղղությամբ, կարող է բավականին հետաքրքիր կայքեր գտնել, անգամ on-line գրատախտակներ գրել եւ դասը շատ ավելի հետաքրքիր դարձնել։ Ամբողջ հարցը նրանում է, թե ինչ ենք մենք ուզում մեդիայից ստանալ։ Պարզապես սկրոլ անել արագ էմոցիաների համար, թե զարգացնել մեր սեփական ուղեղը։